Հեսա կեստեղ շատ է խոսվում նախկին իշխանությունների մասին։ Իսկ մոտ կար բան, մոտեցում կար, որ հեղափոխությունից հետո այդ թեման փակվելու է եւ այլ մենք չենք շարունակելու, էլի, այսինքն նորից խոսել նախկինների մասին անընդհատ։ Ով ու ինչ ասի, խոսենք նախկինների մասին։ Բայց չի դադարում այդ պոլեմիկան, չի ավարտվում։ Այսինքն այսօր կա իշխանություն, մարդիկ փոխանակ կենտրոնանում այսօրվա իշխանության գործերի վրա, տեսնեն ինչ անում իշխանությունը, օգնեն իշխանությանը, դե սխալ բան անում քննադատեն իշխանության, դեռ կենտրոնացած են նախկին իշխանությունների վրա։ Ու անընդհատ այդ նույն քննարկումներն են։ Հետո ես ուզում եմ հասկանալ, լավ, կարող է նախկին իշխանությանը այդքան թիրախավորելով փորձել ծածկվել այսօրվա պրոբլեմները։ Այո, այսօր ես ունեմ նման տպավորություն։ Կառուցվածքից խոսեցինք։ Ժողովուրդ ջան, եկեք նայենք հետհեղափոխական կառավարությանը։ Ես դա եմ նայել։ Հետհեղափոխական կառավարությունը ըստ էության բաղկացած է երկու մասից։ Մաս առաջին՝ հեղափոխությանը մասնակցած մարդիկ, որ անձամբ ճանաչում եմ, ովքեր քայլել են պարոն Փաշինյանի հետ, եւ հեղափոխությանը չմասնակցած մարդիկ, ում կենսագրությունները որ նայում ես, տեսնում ես, որ իրանք Սերժ Սարգսյանի ժամանակ եւ, չգիտեմ, տարբեր վարչապետների օրոք եղել են երկրորդ պլանում։ Այսինքն եղել են փոխնախարարներ։ Հիմա օրինակ տնտեսական հարցերով նախարար։ Եղել է փոխնախարար։ Ֆինանսների նախարար, եղել է փոխնախարար։ Այսինքն մենք նայում ենք, որ տնտեսական բլոկը հին իշխանության կադրերն են, ովքեր բնականաբար չեն հավատում, որ հնարավոր է 5%-ից բարձր աճ ունենալ։ Եվ դրա համար պարոն վարչապետին ասել են, պարոն վարչապետ, մի գրեք 7, 8, մի գրեք 5, սա է հնարավոր։ Որտեվ չունեն այն երազանքը, որ պետք է ունենան հեղափոխականները, իրանք հեղափոխականներ չեն։ Եվ այս խնդրի պատճառով է, որ եկել է 5%-անոց աճ։ Այսինքն այս մարդիկ ինչ են ուզում, այս մարդիկ ուզում են ապացուցեն, որ Սերժ Սարգսյանի ժամանակ ներկայացված ծրագրերը նորմալ ծրագրեր է եղել, 5% մարդել է էլի գրել։ Այսինքն առաջին բանը, որ պետք է վարչապետանի, պետք է ազատվի երկրորդ պլանի խաղացողներից։ Այսինքն Սերժ Սարգսյանի օրոք երկրորդ պլանի խաղացող մարդիկ բնականաբար անձնական ոչ մի բան չկա։ Զուտ հեղափոխության տրամադրության մեջ եմ ասում, երազանք ունենալու, ինտուզիազմ ունենալու իմաստով եմ ասում, պետք է այս մարդկանցից ազատվի։ Ուրիշ տարբերակ չկա հեղափոխության երազանքները կյանքի կոչելու, թե այդ մարդիկ չեն հավատում դրան։ Չհավատալով նրանք տորումս են անելու, պարոն վարչապետ, ձեր բոլոր ռեֆորմները եւ արդեն արել են այս 8 ամիսների ընթացքում։ Չեն հավատում իրանք։ Հետեւաբար պետք է գտնել այլ մարդկանց, իսկ ես վստահ եմ հայ ազգի արգանդը ծնել է նման մարդկանց եւ կարելի ներգրավել այդ մարդկանց։ Մասնագետների, ովքեր իրապես լավ կառավարիչներ են, լավ մենեջերներ են, այդ մարդկանց ներգրավելով կարելի է սա անել։ Անվտանգության սեկտորը եկեք նայենք։ Էլի Սերժ Սարգսյանի ժամանակ երկրորդ պլանի գործիչներ։ Խորհրդարանական վերահսկողությունից բնականաբար դուրս։ Այսինքն հիմա քաղաքական տեքստերը մի կողմ դնենք, ինչի մասին է խոսքը։ Հեղափոխության առաջնորդ եկել է խորհրդարան, բերել է ծրագիր, ասում անելու են տնտեսական հեղափոխություն, նայում ենք ովքերով են անելու, տնտեսական բլոկ ովքեր են ներկայացնում, տեսնում ենք, որ այս մարդիկ, որ կառավարային հեղափոխություն անեն տնտեսական, այն այդ իրականացնեին էլի։ Ով է երբևէ լսել, որ իրանք բախումներ են ունեցել, օրինակ, նախկին կառավարության ներսում, միանց հեղափոխական ծրագրերը չի անցել, այ հիմա անցնելու է։ Եվ ես կարծում եմ, որ այս մարդկանցով հնարավոր չի դա անել։ Եվ որ դրա մասին մենք էստեղ ասում ենք, դուք պետք է լսեք դա։ Ընդ որում, հանդուրժողականությամբ լսեք։ Առանց նեղանալու, առանց բանանելու, բա մեր դերը ինչի՞ համար։ Մենք էստեղ ենք, որ հանային բարձր սպասումների գեներացված այդ սպասումների ձայնը ինչ ենք, իսկ այդ սպասումները ինչ են համապատասխանում ձեր կառավարության անդամները։ Ավելին ասեմ, նաև մարդիկ, ովքեր մասնակցել են հեղափոխության, այնպես չի, որ նրանցից գոհ ենք որպես նախարարներ, որի մասին ես արդեն խոսեցի, կամ տենց շարունակեմ։ Եվ ես առումով լուրջ խնդիր է, նաև 12-13 նշանակված մարդկանց կենսագրականները, տեսնում են, որ հեղափոխության մասնակիցները թվային առումով զիջում են Սերժ Սարգսյանի օրոք երկրորդ պլանում աշխատած մարդկանցից։ Մարդկանց։ Եվ սա լուրջ խնդիր է։ Եվ սրա վրա մենք չենք կարող չկենտրոնանալ։ Հետևաբար 5%-անոց աճը իրանք են ստիպել, որ վարչապետը գրի 5%-անոց աճ։ Հետո իրանք չեն հավատում ավելի աճին։
հետաբար պարոն Միրզոյանի ելույթը, մյուսների ելույթը, ելույթներ այլ որ հավատալու, որ իրացիոնալ բաներ կարող լինեն, բան, լրիվ հակադրության մեջ այս մարդկանց հետ, լրիվ, կապ չունեն իրանք, չի լինելու, այդպես չի լինում ուղղակի։ Եվ մյուսը, որ ասում եք, բայց դուք ո՞նց կարող է դեմ լինեք, դա ի՞նչ բան, ո՞նց կարելի է դեմ լինել, ժողովուրդ, լուրջ եք ասում, կարող դուք սպասում էիք, որ դուք գաք խորհրդարան, և ընդդիմությունը գովար ձեզ, քծներ ձեզ, և չասեր այն ինչ-որ մտածումը անկեղծ։ Եթե գային խմբակցություն ես, ինչ-որ կար խմբակցություն կասեի։ Չի եղել այդ քննարկումը, կա հրապարակային քննարկում, պետք է ասել հրապարակային։ Դե մենք չունենք այնքան շռայլություն, որ այս շանսը բաց թողնենք։ Այս հանրային բարձր ակնկալիքները, այս ինտուզիազմը, այս էներգետիկան, այս հույսերը, ո՞նց կարող ենք մենք մսխենք։ Եվ այո, հեղափոխությունից հետո ամենաքննադատված քաղաքականությունը պարոն Փաշինյանի կադրային քաղաքականությունն է։ Այո, միանշանակ, այստեղ երկրորդ կարծիք չկա, կադրային քաղաքականությունը։ Եվ այս ամբյունից ես ասում եմ, որ այս կադրերը ամենօրյա ռեժիմով ազդում են վարչապետի ռեյտինգի վրա, վատնում են այդ ռեյտինգը, չավելացնելով իրենց ռեյտինգով այլ ռեյտինգ, և այդ կադրերով հնարավոր չի անել տնտեսական հեղափոխություն։ Այո, քաղաքացիների վրա պետք է հույս դնենք, այո, կարող ենք նաև ՀԴՄ չեքներ ուզել, բայց ՀԴՄ չեք ուզելու մասին նախին կառավարություններն են խոսել, այսինքն միայն դրանով մենք չենք կարող հասնել մեծ փոփոխությունների։ Եվ Լուսավոր Հայաստան խմբակցությունը, պան Ռուբինյան, այո, դեմ է քվեարկելու այս նախագծին, ասեմ, որ միայն կառուցվածքը կառավարության բավարար է, որ մենք դեմ քվեարկենք, առանց ծրագիրի կարդալու, միայն կառուցվածքը, որը նախկին ավտորիտար համակարգի պահպանման միտումով թողնված կառուցվածք է։ Բայց մենք միայն կառուցվածքի համար չենք դեմ, մենք դեմ ենք նաև կադրային քաղաքականության համար, և մենք ասում ենք, որ պարոն Փաշինյան, ընդդիմությունը, ի դեմ Լուսավոր Հայաստան խմբակցության, ձեզ առաջարկում է ազատվել Սերժ Սարգսյանի երկրորդ պլանի խաղացողներից, ովքեր չեն հավատում, որ հնարավոր է 5%-անոց աճից ավել, աճապահովել։ Շնորհակալություն։